Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Սասեյեն, սուպերմարկետ ձեր տանը։ Սկերտվել, որ պետք է վանին պատժի, վանին բռնել են։ Կարո՞ղ եք ես կանցկացնել ամեն ինչի միջով, ինչով Դավիթն անց։ Ես Դավիթի նման հարիվ չեմ, որ ով հասնի գլխիս բամբի։ Զգուշացնում եմ, մայր, ես լավ եմ բաղում։ Նոր ախպեր, ես լրիմ ես լակոտի տեղադրել։ Դե արի ասեմ, մայր, թողեցը, Սա պարանակության վզիս ու։ Մետ հարցի լուծում չի։ Ինչ անեմ, ախ։ Համակերպվի ես միջետի։ Ոնց որ ժամանակին Դավիթը համակերպվեց։ Չէ, ախպեր, ես Դավիթի նման հարիվ չեմ, որ ով հասնի գլխիս բամբի։ Ես տեղից դուրս կգամ, որ մի խաղը կսարկեմ իմ գլխին սարկողի գլխին, թող գնա իր ինքնել իրան մաշկի վրա զգա, թե այդ ինչ է։ Ինքը զգացել է։ Սգացել է ու տասնակատիկ շատ ասգացել։ Ոչ մի անգամ իրա մոտ չգնաց։ Ո՞ւմ մոտ։ Դավիթի։ Ես ոչ մի անգամ չգնացի Դավիթին տեսակցության։ Որ գնայիր ինչ-որ բան փոխվելու էր։ Հա։ Կփոխվեր։ Ես պահի դրությամբ հաստատ կփոխվեր։ Դու կխոստովան էիր Դավիթին։ Արամ։ Հա։ Տեսակցություն ունես։ Ո՞վ է։ Ինչ որ Սոնա է։ Ես է գալիս եմ։ Գնա Արամ, գնա։ Հաղթավոր մարդ ես։ Ինչի։ Պետես, մեր ինչի գալիս եմ մոտ, բայց Սոնան արդեն եկավ։ Գա, մերին էլ կգա քոնակ, որ դու պիտի հավատաս։ Ճարս ինչ, պիտի հավատամ, պիտի սպասեմ, բայց ինչ պիտի անեմ։ Գնա լավ, գնա, այդ աղջիկը քեզ է սպասում։ Thank you.
Ոնց է սակո։ Այ որ զանգեցի, հիմա սկսեցի արդեն լավ զգալ, թե չեմ մեռնում այլ ինչ։ Ես լուրջ եմ վարձնում։ Դա եթե լուրջ ես ուզում իմանաս, վերքը սկսել արդեն նորից պարոնը ասել։ Բայց չի հիվանդանոս չես գնում։ Ուրիշ դու գիտես, որ ես իմ ոտով չեմ գնա հիվանդանոց։ Ես հիմա մեքենայով եմ, կուզես գամ քեզ հիվանդանոս տանը, վիրակապդ կփոխեն, վերքդ էլ կմշակեն։ Հա, ուզում եմ գույս։ Ես քեզ պետք է ծանր։ Ինչ հայ շեֆ։ Դավիթ ոնց է։ Լավ։ Դեպաց։ Շեֆ, ինչ հայ եղել։ Պարզվում է ես սխալ մարդ եմ գիբրել ցակո։ Այս ոնց։ Ընտանց։ Բաբկենի տեղը ես պետք է արամին խփեի։ Պետք է դրան սակկասնեի։ Ինչ ա եղա։ Ինչ ա եղա, ինչ ա եղա։ Գործը նախ դարացավ, Վահանն է նստացա։ Բայց այդ տականքը յանչի տալիս Սոնայից։ Լրիվ այդ աղջկան իրան ու վար է։ Հիմա էլ Բերթիս նամակներ ա գրում։ Նրան էլ գլուխը կորցրել ա։ Ես ձեր ինչն եմ ասի, արա։ Բայց չէ։ Սուս սակո, սուս։ Դու դες բաներից գլուխ չես անում։ Իսկի խաբար էլ չես։ Ախր դրա այդ մարդավարի պայմանավորվեցինք։ Գործնանում ենք, ինքը Սոնայից յանատան։ Ինք ասում էր, որ մերի վրա աչք ունի։ Որ Վահանին արանքի ցանում է, որ մերին իրան ելնի։ Մշե։ Պարզվում է, որ ինքը մերի վրա աչք էլ չունի, իրան Սոնան է պետք։ Իսկ կարող է իր ծրագրի մեջ էլ մտնում է։ Ինչ ծրագիր սակո, ինչ ծրագիր։ Իրա ուզածը մերին իրանով անել էր։ Ձեր վախտի Վահանը Դավիթի գլխին սարկեց ու մերին իրանը վրեց։ Լավ էր գտել են իրար, սազում են։ Բայց էլ որ չի սարկե։ Կանի, կանի սակո, կանի։ Վախանում եմ մեծ հաշվով մերին իրան պետ չի, ինքը Սոնայի վրա աչքում։ Բերխի Վահանի գլխին սարկե։ Փող սակո, փող։ Ես աշխարհը ոչ կատարվում, մենակ փողովը կատարվում։ Ծաղգործերի հիմքը փողն է։ Ծաղուրի վեր կցելով ման են գալու ես ձեր։ Չէ, ապեր, արա մասամը այդյան տվողը չի։ Խապեց էլի, խապեց նակլիով, խապեց ակով։ Պաստորեն, Վահանին իզուր ժերտվատվեցիր։ Ենց աստացում։ Բայց Մուրադի ձերից ազատվելու համար Վահան ինչ ծախիր։ Հարոսակո։ Դրա ինչ մարդ ես դու։ Ամենադժվար գործը Ալիքն է արել։ Լավ թիկեն էլ պտի ալիկին էլ ունի։ Ու Սոնայի նկատի ունես։ Հա, բայլում, սամանիմն ալներ, մենակ իմը, ու եթե արամի իրանեց հեռոչը մնաց, կամ ինչ-որ մեկը վզենը խանգարի, ոչ մեկ իրամ ուրազին չի հասնելու սակո, ոչ մեկ։ Արա մեզ ընդամենը երկու րոպե ժամանակ են տվել։ Մի նեղացի, բայց ես Սոնայի անուն եմ տվել, որ Վահանն իր անուն վատ չզգա։ Շատ նրբանկատես։ Ո՞նց է Վահանը։ Կսովորի։ Ախր ինքը լրիվ երեխայի պես է։ Իրը համար ամեն ինչը կատարել պետք է լինի։ Նախաճաշը սենց պետք է պատրաստված լինի, անկողինը այնպես պետք է լինի։ Ոչինչ, ոչինչ, կսորի։ Նախարինքը շատ անօգնական է։ Ես չեմ պատկերացնում ինքը այս պայմաններին ոնց պետք է դիմանա։
Մելի, կարո՞ղ ես սխալ մարդու սկանջել։ Ինչ չէի ուզում տեսնի։ Ասենք Վահանը գա։ Չէ, Արամ, ինձ դու ես պետք։ Դե ուրեմն Վահանից մի խոսա։ Երկար ես տեղ մնալու։ Մինչև Վահանի դատան։ Բայց դա կարող է մի երկու ամսից նոր սկսվի։ Ուրեմն մի երկու ամսից ստեղ եմ։ Արամ, ինչի ես դա անում։ Որովհետև Վահանը վտանգավոր մարդ է։ Ինքը չի սիրում պարտվել։ Իսկ դա կարա լուրջ չէ տեղանքների հանգեցնի։ Ինչ պետք է հիմա ինքը անի։ Վահանը հիմա փակի տակ է, Արամ։ Ես Վահանին լավ եմ ճանաչում։ Հիմա ամեն ինչ անում եմ, որ ինքը համոզված լինի, որ դատարանից իրան ազատ կարձակեն։ Բայց այդ տենց չի լինելու, չէ՞։ Իհարկե չի լինելու։ Վահան իր գլխի գալիքը չգիտի։ Մերի, ինձ պիտի օգնես։ Խոսա Վահանի հետ։ Ասա, որ հանդիպել ես փաստաբանին ու ինքը ամեն ինչ կանի, որ ինքը շուտ ապրույթ ազատվի։ Որ ես ամեն ինչը ժամանակավոր բնույթ է կրում։ Արամ, ես այդ բանը անել չեմ կարող։ Սի, ամեն ինչ ես եմ անելու մենակ։ Արամ, սա քո խաղն է, ոչ թե ինձ։ Սա մեր խաղն է, Մերի, մեր։ Ինչա փոշմանել ես։ Գիտես, Ալիկը ինձ մի քանի բան է պատմել։ Ես չէի պատկերացնում, որ դու ունակ ես նման քայլերի։ Ես այդ ամեն ինչը մեր համար եմ արել, մեր համար։ Գիտես, ես քո նման մարդու առաջին անգամ եմ հանդիպում։ Իսկ ես հանդիպել եմ։ Քո ընթալից են աղջկա նկատի ունես։ Հա, ընթալից են աղջկան։ Ինքը հաստատ իմ մոտ չէր գա բերդ տեսակցության։ Իր սև գործը կաներ ու պոչը ու քաշեր կգնալ իր ճանապարհով։ Չեմ պատկերացնում։ Դրա համար էլ քեզ եմ ընտրել։ Պաստորեն դու ինձ օգտագործում ես։ Դեռ չէ։ Բայց օգտագործեմ։ Արամ, գիտես, իմ մոտ շատ տարօրինակ զգացողություն է։ Վահանին նստացրել են, բայց ես ինձ երջանիկ եմ զգում։ Պաստորեն, ինչա դուրս գալիս, վաղուց էիր, ա՞ ուզում Վահանից ազատվել։ Կարծում ես պատճառը մենակ դա է։ Դու հիշում ես ինձ ինչ ասացիր մեր առաջին հանդիպման ժամանակ։ Ներողություն, մենք էլ ինչ ոտեղ հանդիպել ենք։ Հիշում եմ։ Ահա, տենցել էլ։ Մարդկանց թվում է, որ իրանք անցյալ կյանքում իրար հետ հանդիպել են։ Ինչ էի դու տենց բաների հավատում ես։ Հավատում եմ։ Մենք հաստատ հանդիպել ենք մեր անցյալ կյանքերից մեկում։ Հիմա էլի հանդիպել ենք, որ կիսատ թողած գործերը ավարտին հասցնենք։ Դու սերը նկատի ունես։ Ամեն ինչ։ Սեր, ատելություն, այն գործերը, որ կիսատ ենք թողել։ Արամ, եթե մենք մեր բոլոր կիսատ թողած գործերը ավարտին հասցրած լինեինք, մենք հիմա իրար ուղակի ոչնչացրած կլինեինք։ Դու տենց ես կարծում։ Հա, գիտես, հաճախ արին եմ, երբ մարդ կարողանում է ճանապարհի կեսից իր մեջի ատելությունը զսպել ու հենց դրանով էլ դիմացինի կյանքը փրկում է։ Մենի ես փրկիչ չեմ, սովորական մարդ եմ, որը չի պատրաստում հավերժ ապրել։ Իսկ դու
Միևնույն է, արա, մարդ պետք է իր մեջից ներքուստ զսպողական մեխանիզմ ունենա։ Իսկ դու այդ զսպող մեխանիզմից ունես։ Հա, կարծում եմ ունեմ։ Աթյանում էլ ես ունեցել։ Լսի, կարող է դու իրոք փոշմանել ես։ Մերի։ Ուր էիր կորել։ Հավացը։ Հա, գիտեմ։ Ապրես, հա ոտվացան։ Ընդգանիս, թվում էր դու կգաս խմբագրություն ու այս ոտվացը կտպագրես։ Չէ, ինձ ավելի շատ փաստն է հետաքրքրում, ոչ թե փաստի արձանագրումը։ Հետո հլը դատավարություն չի եղել, չնայած կարծում եմ, որ Արամը իր տված խոսքը միշտ վերջ կպահի։ Արամը? Ուրեմն, բայց ի՞նչ կապ ունի Արամը այդ սպանության հետ։ Արամը ինձ խոսքեր տվելու Վահանին կպատժի, ինքը հետ արեց։ Ուրեմն, այսինքն Վահանը մարդասպան չի։ Ո՞նց թե մարդասպան չի։ Ո՞նց թե մարդասպան չի, աղբյուրս ո՞վ սպանեց, լույս։ Բայց ի՞նչ կապ ունի Դավիթի գործը այդ սպանության հետ։ Ոչ մի, բայց պապը ամեն անգամ հլավ չի ուտում։ Սենց թնեց Վահանը ինչ-որ բանի վրա պետք է բռնվեր։ Պետքար ես ամեն ինչ ինձ ընդհանրապես դուր չի գալիս։ Ինչի՞։ Մենք այդքան ժամանակ երազում ենք, որ մեղավորները պատժվեն։ Հա, երազում ենք, որ իրանք իրանց արած մեղքի համար պատժվեն։ Այդ իրանք են արել։ Ես էլ կուզենայի, որ դատարանում մեղադրել է աթոռին իրար կողք կողքի նստեին Վահանը, Ալիկը, Մերին, իրանց բոլոր ապացույցներով մեղադրանք ներկայացրեր։ Այդ համ էլ Դավիթի արդարացման գործընթացը կլիներ։ Բայց ի՞նչ արած, եթե ապացույցներ չունենք, սենց էլ ոչ չի։ Վահանը պիտի նստի, ու պիտի նստի ցմախ, ոնց որ ժամանակին Դավիթին նստացրեցին։ Հետ կար դու դաժանացել ես։ Ճշմարտությունը միշտ էլ դաժանալ է։ Հա, բայց այն ինչ կատարվում է, այդ ճշմարտություն չի Էդգար։ Միա ճշմարտությունն է նա, որ Վահանը մարդասպան է ու վերջ։ Հաջորդ ալիքն ալինի, հետո Մերին։ Լավ, ու ինչ ես պատրաստում անել։ Ես ոչ մի բան, ինչ անում են, հենց իրանքին իրանց կողքին անում։ Էդգար, ինչ-որ բան կա, որ դու ինձանից թաքցում ես, հա։ Չէ, ոչ, ես համոզված եմ, որ արդարությունը հաղթելու է։ Էդգար, այն ինչ որ դու անում ես, դա ոչ արդարություն է, ոչ էլ ճշմարտություն, այն ինչ դու անում ես, դա միայն վրեժխնդրություն է։ Թող տենց լինի։ Արամ, ես զգում եմ, որ ես չեմ կարողանա։ Ես չեմ կարողանա դատարանում անեմ այն ինչ որ դու ուզում ես։ Այդ դեպքում ինչի համաձայնեցիր։ Դու չգիտեիր սրա վերջին չլինելը։ Չգիտեիր։ Գիտեի։ Գիտեի, Արամ։ Ուղղակի ես հիմա վախենում եմ։ Ես վախենում եմ, որ դատարանում Վահանին տենց անօգնական վիճակում տեսնեմ, չեմ կարողանա խփել։ Դու չես կարողանա խփես։ Այդ լուրջ ես ասում։ Հա։ Քո որոշումն է։ Այդ դեպքում մենք չենք կարա իրար հետ լինենք, հասկանում ես։ Հասկանում ես, չենք կարա իրար հետ լինենք։ Հասկանում եմ։ Դու ինչն ես ընտրում, ճշմարտությունը, թե այն ինչ որ քեզ պետք է, ո՞րն ավելի կարևոր քո համար։ Արամ, Մերի, դու ինչ ես ընտրում։ Չգիտեմ, չգիտեմ, Արամ։ Ճշմարտություն, արդարություն, ո՞ր է այդ ճշմարտությունը, ո՞ր է այդ արդարությունը։ Ես տեղ եմ, որ վերականգնեմ արդարությունը ու բացահայտեմ ճշմարտությունը, այն ինչ եղել է։ Ես ամեղ էի, Դավիթն ամեղ էր։ Ես
Ես պիտի վրեժ խնդիր լինեմ։ Ես անվերջ հարցեր ունեմ ու պիտի ստանամ իմ հարցերի պատասխանները։ Ու ի վերջո վերականգնեմ արդարությունը, որ ճշմարտությունը բոլորը իմանան։ Որքան էլ դու վրեժ խնդրություն խաղաս, ճշմարտությունն ինքն իրեն ջրի երես դուրս չի գա։ Ճշմարտությունը չի կարող խաղիդ մի մասը լինել։ Խաղը ինքնին արդեն խաբեություն է։ Եվ մինչև չավարտվի չարաբաստիկ այս խաղը, դու երբեք չես իմանա բուն ճշմարտությունը։ Изысканный стиль и неповторимый дизайн на любой вкус. Необходимое и уникальное в вашем интерьере. Эксклюзив декор. Здесь красота оживает. Торговый центр «Вега» с пересечением МКАД и Каширского шоссе, а также «Крокус Сити Молл» на 66-м километре МКАД. Вам вместе с Юлей, с вашей отыкер, Микичал, Лизу, спас. И вас рам спас, мой мол, тут качу, сколько добыл, брат. Че, Никитин к нам встал, тянулся, давай, Мартыш, че. Ու հետո ինձ պրովոկացիան էր այդպես կոլմիտուր։ Գորոզունցուն դել կցի մի գով։ Դու ստեղ հիվես, կես հիվի նման պայ։ Ու ուսնայք վապշել աստեն գրխիս, եթե դու քո արժանապատվությունը գետնով չտաս, ինձ չեն նստի։ Լավ, որոմ, դե մերի ենց ու նա են ալիքին կբարվես, ասա թող սեն համբերություն պասվամ Tatani dalici de savu sirayi gönüle kuvvet tun neşelu. Neşen balans. İmmi akuysa duye saram. Temi bana vesireli duye samil. Kanenk. Ya samen hiç kanem. Ez durzgan kız bağlayan mes harçeru. Amen hiç kanem bol kez ıstır ez dursanenk. Mümkün atsi lağmına. Ճշմարտությունն այն չէ, ինչի հետ դեմ արդեմ հիմա դու կանգնած ես։ Ճշմարտությունն իմանալու համար դու պիտի զինվես համբերությամբ ու սպասես։ Պիտի անցնես այս ամեն ինչի միջով ու քո մաշկի վրա պիտի զգաս այն ստորացումներն ու զրկանքը, ինչի միջով ժամանակին ստիպեցիր, որ Դավիթն անցնի։ Գալիս։ Բոլորը դուրս եկան բացի Իրանից։ Ֆոն համբերություն ունեցի։ Բոլորս էլ սպասում ենք։ Հեսա կդուրս գա, համոզված եմ։ Ալիկ, մի բան եղած չլինի։ Չէ, Սոնա, ինչ պիտի եղած լինի։ Բան էլ չի լինի։ Հենա որ այսքան ժամանակ մերսում ոչ մեկ չի կորել։ Ասում եմ, որ արամը դուրս գա, հոգնած կլինի տղեն։ Շատ տանջվեց։
իրան օթափոխվել է պետք, հանգստանալ է պետք, մի 15-20 օրով մի տեղ փոքվեք, էլի սոմա։ Ես հիմա չեմ կարող Մերիին մենակ թողնել, պետքա կողքին լինեմ։ Այ, քուրը սենց կլինի, տենում ես ինչ բախտավոր ես Մերի, ինչ քուր ունես, ձեր մեջ ինչ կռվախնձորը լինի, մեկա, ամեն ինչ լավ է լինելու։ Ինչ կռվախնձորը ալիք, ինչ ես խոսում։ Դե եսի մեծ աշխարհ է, ամեն ինչ էլ հնարավոր։ Չէ, տենց բան հաստատ չի կարող պատահել։ Ճիշտ է, ես ու Մերին վերջերս իրար լավ չենք հասկանում, բայց հաստատ ոչ մի բան չի կարող մեզ բաժանել։ Զոնա ջան, ես քո սրտի վրա այսքան չեմ կասկածում։ Ենց որ գնաց կամուսնանան էլ, հա։ Այդ կեզ արդին չի վերաբերվում ալիք։ Այդ ոչ կեզ է ձեր տալիս Մերի, ոչ էլ ինձ։ Չես կարծում, որ մենք իրար հետ անելիք ունենք։ Ալիք վերջացրու։ Ես ինչ լավ հանդիպում է։ Ես ու Սոնաման էին գալիս, մեկ էլ ձեզ տեսանք, ասեցին մոդենանք տեսնենք ինչ կա, ինչ չկա։ Մենք էլ ներսի մի հատ ընկեր ունենք, ասենք տեսնենք ոնց է, հիմա ինքն էլ կանվոյի տակ է զբոսնում։ Ասենք տեսնենք ինչ է, ոնց է, վիճակը լավ է, դու կարող իմանաս ոնտեղ ապա մապա չի եղել։ Չէ, լավ է, Վահանը լավ է։ Դե լավ է, լավ է, շնորհավորում եմ, նորից ազատության մեջ ես։ Բարև Մերի։ Բարև, բարև։ Ինչ եղել չի եղել անցել է, ասեմ ավելին, ազատությունից թանկ ոչ մի բան չկա։ Լավ, դե եկեք գնանք մեր տուն, բոլորով ճաշակ, Լևոնն էլ մեզ է սպասում։ Հա, խնդիր չկա, բայց ես մի հատ Մերոնց մոտիկանամ։ Սոնա գալիս ես։ Ես անպայման գալու եմ ձեր։ Հառա, դը մարդ պտի բախտ ունեն, այլի, հոզորով չի, հլը նայի, նայի տես ոնց եմ պաչպչվում, ես ձեր ինչն եմ ասել։ Հայ, ոնց եք։ Լավ ենք, Արամ ջան, լավ, դու քեզնից պատմի, ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է, Լուիս, մեքենայի հետ բանալները պիտի վերցնեմ, ինձ պետք է մեկ։ Իհարկե։ Դե ես գնացի, երեկոյան կհանդիպենք։ Լավ, արի Սոն ջան։ Որ բան էին, չի գրում։ Տացվում Արամը գլխին միո ինչը բերի։ Ամեն ինչ ծրագրել էր, բայց Սոնան այդ ծրագրերի մեջ չէր մտնում։ Ինչ պիտի լինի։ Չգիտեմ, Լուիս, չգիտեմ։ Ոչ մի բան էլ չի լինելու, թող մի բան էլ պլանից դուրս գնա, գուցե Մերին էլ կմոռանա։ Հա, բա մոռացավ։ Ինչ հնարավոր չի։ Մերի, գնալը ճիշտ կլինի։ Մեկա ոնց նայում եմ, մարդը տեսավ ստեղից դուրս է գողը չի։ Վերջացրու ալիք, ես հիմար կատակների թավեսը չունեմ։ Բրույր, Լուիս, եկեք ձեզ էլ քաղաք տանեմ, ոնց նայում եմ ձեզ էլ բանի տեղ դնող չկա։ Չէ ալիք, մերսի, մենք կգնանք։ Դե ինձանից ասնում էր առաջարկեի։ Բացակայության ժամանակ ինչ ես արել։ Ներսում շատ անտանելի էր։ Սովորական։ Ասում ես ինչ ես արել։ Քեզ ներսում շատ վատ էին վերաբերում։ Ինչի՞ իմ տեսքից դա ցա էր։ Չէ։
Այն չի ես խոսքը կտրտություն։ Ազատ ենամ ինչ ես ավել։ Միար գնացի քո գրասենյակ, մինչև գտա մի երկու ժամ անցավ։ Ներսում մենակ Լուիզն էր, մարդ չկար։ Սոնա, Սոնա, դու գիտես ես ինչի մասին եմ ասում։ Բժշկի գնացել ես։ Ապրես, ապրես Սոնա աղջիկ, ինձ խոսքեր տվել, չէ՞։ Արա, մի երկու շաբաթը ոչ մի բան չի փոխի։ Ո՞նց չի փոխում։ Սոնա, ո՞նց չի փոխում։ Արա, մենակ չեմ ուզում։ Այ քեզ հետ կգնամ, ասնեմ խոսքը։ Ես արդեն քեզ չեմ հավատում։ Դու արդեն բոլոր օրնակումից խոսք ես տալիս ու խոսքի դերը չես լինում։ Հա, բայց ես չէի կարող գնալ բժշկի իմանալով, որ դու… Ինչ, ես ինչ, Սոնա, ես ինչ։ Ասա, որ սիրում ես համար կանաց։ Ասա, որովհետև էլևում ա ոնց ես ժպիտը զսպում։ Չէ, այդ նոր համար չի։ Մերի, ես ամեն ինչ ասենց չի կարելի թողել, Արամ աչկի սերկուսիս էլ ֆռացնում ա։ Այդ ես չի հետաքրքրում, Ալիկ։ Ոնց թե չի հետաքրքրում, բայց ամեն ինչ ինչի համար էր, Մերի։ Ես Ալիկ, այսօր եթե Արամը Սոնայի հետ գնաց, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Հա, բա, իրան ես իմ ում տեղն եմ դրել։ Դու չես զգում, որ դրա մտքին ուրիշ բան կա։ Չէ, չեմ զգում։ Մերի, Արամը ինձ էլ քեզ էլ օգտագործում ա, ուրիշ խաղ ա խաղում։ Ալիկ, մեկ ա քո Սոնայի մեջ ոչ մի բան չէր կարա լիներ։ Սենց որ գնաց, քո Արամի մեջ էլ բան չի կարա լինի։ Մերին ոնց է տանում Վահանի բացակայությունը։ Դե տխրում ա, անհանգստանում ա, կարոտում ա, ոնց պետք ա տանի։ Կարոտում ա, հա՞։ Դե ստոնց ա թվում։ Հա, դե ճիշտ ա, սիրող կինը պիտի կարոտի, չէ։ Ուհու։ Ես էլ էի քեզ կարոտում։ Ճիշտ կարոտել։ Դե լավ, արի գնանք, թե չէ մեզ Մերին կսպանի։ Ավելի լավ, էլ բուժվելու կարիք էլ չի լինի։ Մի հատ վերջացրու, դու ինձ խոսք ես տվել։ Լավ, կատակեց։ Չէ, արի դուրս գանք, որովհետև ամեն ինչ լուրջ է, հաստատ Մերի մեզնից կնեղանա։ Չի նեղանա, մի մտածի։ Արի, արի։ Մորքուր, այ մորքուր։ Ես քեզ անունով չի դիմ, հա՞։ Ասում ես բան չի փոխվել։ Հա, ճիշտ ա, ես նորություն ա։ Լևոնը Սոնայի հետ շատ ա կապվել։ Կարծում եմ Վահանի բացակայությունը Սոնայի վերածն է։ Լևոնը Սոնայի հետ միշտ էլ կապված ա եղել։ Արի, դու ինչպես ես։ Նայ, հա, տեղ չգնաս։ Դա ուր պետք գնա։ Դա չգիտեմ, անցած անգամ գնացիր Սոնա։ Լավ, ի՞նչ ա եղել, լավ։ Ինքին պետք ա, գալիս եմ։ Մեր երեխեն Վահանի մասին չգիտի։ Չէ, իհարկե չգիտի։ Պետք էլ չի, որ իմանա։ Բա ինչ ես ասել։ Ասել եմ, որ գործողման ա գնացել։
Լավ։ Դուք որ որոշվեցիր։ Ինչ ես մտածում։ Ինչ ես անելու։ Ինչ պետք է կողմ որոշվի։ Ես նոր բան եմ, հա։ Չէ, ոչ մի նոր բան չկա, ուղղակի մեր մերին մի փոքր վախում է, որ չկարողանա դատարանում ասի այն, ինչը մեզ պետք է։ Ճիշտ ասում մերի։ Դենց եք ֆռացնում։ Չէ, ոչ մեկ քեզ չի ֆռացնում, Ալիկ, ուղղակի վախենում է Վահանին տեսնի ու չկարողանա խոսալ, սրտից թույլ է, չէ։ Ինձ լսի մերի, հանում ես այդ բաները մտքիցդ, դու պիտի գնաս ու խոսաս, որտեղ մենք տենց էին պայմանավորվել, ուրեմն ես իմ կյանքը վտանգեմ, մարդ սպանեմ ու դու հիմա կանգնես ասես չեմ կողմնորոշվում, ես ի՞նչ թազա բաները։ Ինքը չի ասում, որ չի կարա, ուղղակի ասում մի փոքր դժվար է, չէ՞ լինելու։ Մեր համար դժվար չէ։ Ալիկ, մի րոպե արեմ, դու մերին մի պաշտանի, ինքը դրա կարիքը ընդհանրապես չունի։ Չեմ մերի, մենք ինչ էինք պայմանավորվել։ Որ ամեն մարդ իրեն գործը պետք է անի։ Էլ ինչ եք դրստե դարի ու մի ասա, հենց որ կգնաք ու ձեր գործերը կանեք։ Հանգստացի։ Ալիկ, կարող ես տան մեջ ձայնդ գլուխդ չգցես։ Չես մտածում, որ երեխան տաններ, չեմ ասում, որ Սոնան կլսի։ Վերկացեք, գոնե բակ գնանք։ Անո ջան, մեր սուրճը բակ բեր, հա։ Դու ինչ կա։ Պարոն է Մայք։ Ինչ կուզես լսես, շիպցի։ Դու կոնկրետ բան էիր խոստում, բայց ոնց նայում եմ, հետ ժվեջը տել չի։ Ես իմ խոստմանը տեր եմ։ Այդ մենակ ասում ես, բերտիս դուրս եկած չեկած, մի անգամից թռար։ Ալիկ, վերջ դու։ Ես ոնց նայում եմ, բաց ինձանից ոչ մի չի պատրաստում, հա, իրա խոստումը կատարի։ Ես ինչ ա եղել, դենաս սրանք իրար մեջ, ինչ չեն կիսել արա։ Ալիկ, ես իմ խոստմանը տեր եմ, ամեն ինչ կամանց կամանց, բայց ամենասկզբում դեռ մերին պիտի դատարանում ցուցմունք տա։ Իսկ ինչ որ դու տեսար, շիպցի, Սոնա հետ կապված, այդ դու չպիտի տեսնեիր, այդ քո համար չէր։ Բաում համար էր, մերի։ Ոչ էլ մերի։ Բաում համար ապ։ Են մարդիկ, ովքեր մի գուցե մեզ հետևում են։ Դու կարծում ես Վահանը ինչ-որ մեկին վարձել է, որ մեզ հետևի։ Հա, կարծում եմ։ Բայց դու շատ տափուկ ես։ Չէ, սրանք ինչ-որ բան են որոշել։ Բայց ինչ, եմ Վահանեն ղրգին գաղութ իրանք երստեղ, արա, հայելի, ստ Վահանի գրխին սարքել եմ, ինչ-որ բան են ստե որոշում, կրիվ են տալի։ Մի բան չեմ ասկանում, ինչ է միշտ ինձ ձեր նման շակալներ աշարջապատում, հը՞։ Կարող էլ ինչ-որ խաղ եք խաղում ինձանից թաքում։ Մենք հանգստացի, տենց բան չկա։ Քեզ ինչ կա։ Դու միշտ մաքուր ես ապեր, դու կարաս աչ քաշես ու կանգնես, բայց արանքում մեկա ես եմ քաշվել։ Իսկ քեզ ոչ ոք չի ստիպել, որ դու այդ մարդուն սպանես, Ալիկ։ Այստեղ ստոպ, այստեղ իսկականից ստոպ։ Լսի մերի,
Կարող է դատարանում կանգնես մարդուտ համար դոշտ աս, հա? Մալադեց Մերի, մալադեց, ուրեմն ինչ ա ստացվում, որ հանգարս դատարանում Վահանին քո թեթև ձեռով արդարացնեն, արանքում ես եմ տուժում, ես գնամ գործ անեմ ու ձեր տեղն է գնամ նստեմ։ Ալիկ ջան, եթե դու նույնիսկ նստես ես, մեր փոխարեն չես նստելու։ Չէ, եսի հաստատ լուրջ բանա, եսի անպայման պտի ճշտեմ։ Ժողովուրդ, մի հատ վերջացրեք, սեզ մենք ամեն ինչ վարի կտանք։ Բայց ես ինչ ասացի, որ… Ստոպ, ստոպ, այստեղ ստոպ, հիմա ուշադիր ինձ լսեք, երկուսդ էլ կկատարեք ձեր խոստումը, դու ապեր, քո խոստումը կկատարես, Սոնայի ձյան կտաս ու ենք կտաս, եղավ, իսկ դու Մերի, խելոք կգնաս դատարան ու մարդու գլխին կսարկես, ոնց որ 10 տարի առաջ Դավիթի գլխին սարկեցիր։ Ինչ Ալիկ, ես քեզ լավ եմ ճանաչում, դու ստե ձեմեր մի թափի, հասկացար։ Ալիկ, ես ընդհանրապես ասացի, որ վախենում եմ, որ դատարանում չեմ կարողանա անել։ Կկարողանա Մերի, կկարողանա, իսկ եթե քո կամ էլ քո ձեր երկուսի մտքով ինչ-որ բան անցնում ինձանից թաքում, նշանեք, որ Ալիկի ֆազերը կարոտ գիտեն, թե չէ սաղին կդնեմ մի կողմ ձեզանով կսպաղում։ Ես երկրորդ անգամ նույն կուտ ու ուտողը չեմ։ Ունես մի արա, որ կարտերը Վահանի դեմ բաց եմ պարում եմ այկ։ Իսկ դու Մերի, ես օրվանից հայլու դեմը սկսում ես պարամել խելոք։ Վերջալիք, վերջացրեցինք ես դեմոն։ Ուրեմն վերջ, հետանք համաձայնության, հա, փակում ենք թեմը։ Ծանոթ իրավիճակա, ես Հակոբը չլնեմ, թե չպարզեմ ես ինչ աշիմ։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տան։